Այստեղ ինչ ենք տեսնում։ Սա մեր զարդանախշերից է։ Վայ, էս ինչ սիրուն է, վայ, էս ինչ հավես է։ Էս ինչ սիրուն, էս հավես է։ Դուք տեսել եք, որ հայ կանայք որ պարում են, այն իրանց ձեռքի շարժումների մեջ, որ սենց այդ նազանքով, որ սենց ձեռքի շարժումներ են անում։ Այս մեր զարդանախշերի մեջ կան դրանք։ Հա, ըստ դրանց է էլի, բան, զարդանախշերը բան արել, ստեղծվել։ Տեսեք, զարդանախշերն Ամեն ինչը նշանակություն ունի։ Հես, էս իմ հեռախոսն է, հեռախոսը քաշում եք, տակից դուրս է գալիս։ Սրբուհի Լիսիցյանի հայկական հինավուրց պարերի գիրքը։ Տեսեք, ուրեմն ստեղ մի քանի բան եմ ուզում ցույց տամ, տենամ որտեղ են այդ նկարները, մի քանի նկարներ են, որ այս մեր հայկական պարի սխեման, որ նայում ես, տեղ կա, որ իրանք նոտաներ են, տեղ կա, որ իրանք ուրիշ գծագրություններ են, որ վերևից նայում ես, մեկ վայրկյան, ձեռով աշխատելը, տեսեք, ստեղ ինչ ենք տեսնում, այս ամեն ինչը վերևից է նկարագրած, որ այս նախշերը, որ դուք նախշեր եք ասում, չէ, ժողովուրդ ջան, մեր պարերն են, թե կլինի ձեռքի շարժում, թե կլինի պարային շարժում, որ ինքը, այսինքն, հեսա նկարներ ցույց կտամ ձեզ, որ կա շուրջպար, կիսակլոր շուրջպար, մի խոսքով, այսինքն կա արևային ճառագայթներով պար, կա լուսնային պարեր, այդ ամեն ինչը հեսա հերթով կտեսնենք։ Տեսեք, ասեք, այս նախշերը դուք տարբեր տեղերում կարող եք հանդիպել։ Որ ես իզուր չի որ ասում մեր մշակույթը ինքը, ասենք, ստեղ նոտաներով է բացատրում պարի շարժումները, որովհետև մենք պարի շարժումներ ունենք, որ նայում ես ոնց որ ինքը նոտաներ լինի։ Ու մեր, օրինակ, մեր պարերը, մեր ավանդական պարերը, իրանք բան չեն, օրինակ, ստեղ ինչ կապ ունի պարը, ասենք, այս սխեմայի հետ, նոտաների հետ։ Ինքը բացատրում է, որ այդ պարերը ոնց որ այդ նոտայի արագությունն ունեն, թե քանի քառորդ է այդ նոտան, այդ շարժումները։ Ստեղ Սրբուհի Լիսիցյան ինքը բացատրել է, երկու նկար, որ ձեզ չհոգնեցնեմ, այն իմ ուզած նկարներից մին կարող եմ բացեմ, թե չէ։ Ահա, թեկուզ սա, ինքը արևի է նման։ Շարժումները, ինքը շուրջ, այսինքն, ստեղ շուրջ պարերն են։ Շարժումները ինքը թեկուզ արևի է նման, արևի ճառագայթների։ Ու ասենք, այս տեսակ մենք պարեր ունենք, որ իրանք վերևից են նկարված։